Արմեն Աշոտյանը Facebook-յան իր էջում գրել է. Ուր եք, տիկնակ եւ պարոնեք, երբ տարիներ շարունակ ատելություն ու կեղծիք եք տարածում, այդ թվում դուք անձամբ, ձեր կողմնակիցներ եւ ընկերները, մեր հանրապետականների մասին։ Ուր եք, երբ անցյալ տարվա ընթացքում իմ եւ ընկերներիս գլխին թափվում էր վիրավորանքի եւ սպառնալիքների, լուտանքի ու հայհոյանքների հեղեղը։ Ուր եք, երբ գալիս էին մեր տների մոտ, երբ ցեր ժապավեններ էին կպցնում իմ եւ ընկերներիս անուններով, երբ ծաղկեպսակ էին դնում եւ դագաղներ ֆրցնում։ Ուր եք դուք բոլորդ։ Ուր էին ձեր հուզական ելույթները, ձեր մտահոգությունները, ձեր քաղաքացիական եւ քաղաքական արիությունը։ Ասեմ, այն լավագույն դեպքում սահմանափակվում էր անձնական զրույցներում կամ Viber-ներում համերաշխության խոսքերով եւ կատարվածի ինտիմ դատապարտումով։ Այսօր էլ այդ ամենը շարունակվում է, որովհետև Հայաստանի հասարակությունը այդպես էլ չտեսավ, չլսեց եւ չկարդաց երկրի քաղաքական ղեկավարության կողմից այդ ամենի նկատմամբ գնահատականներ։ Որտեղից տեսներ, եթե հենց այսօրվա իշխանության հաջողության պատմության հիմնակարերից է եղել սուտը, կեղծիքը, զրպարտումը եւ վիրավորանքը։ Ոնց կարող էին նրանք կտրել անճյուղը, որի վրա նստած են։ Ատելության ջինը կարող եք նորից մտցնել եւ զմրսել շշի մեջ, եթե դադարեք կրկնակի ստանդարտների կիրառումը, եթե ամենաբարձր մակարդակով քննադատեք այն զարհուրելի արշավը, որ տեղի էր ունենում մեր երկրում անցյալ ապրիլից սկսած։ Սրբեք այդ կոկորդիլոսի արցունքները եւ ներողություն խնդրեք բոլորից։ Ատելությամբ, կեղծիքով եւ սպառնալիքներով ոչ իշխանություն կպահեք, ոչ էլ երկիրը կկառուցեք։